Ես տեսա, որ շատ վրդովված եք խոսում, քիչ հասցրեցի։ Դուք եկել եք պատարագի, չգիտեք, որ Ես ինքը գալու է, պատարագի չեմ եկել, ես ամեն կիրակի եմ պատարագի գալու, ինքը իմ տունն ա ելել 6 տարի շարունակ։ Ես ամեն կիրակի եմ եկել, բայց հիմա էլ չեմ կարող գամ, որովհետև ոմն ոչնչություն պղծեց իմ եկեղեցին։ Ես հիմա կխնդրեմ Գարեգինին, որ ուղարկի այնց մի հատ քահանայ, որ իրոք քահանայ է, մաքրման աշխատանքներ անեն, որ իմ նման շատ մարդիկ նորից կարողանան գան եկեղեցի։ Սպասում եք այս քահանայից այդպես բան, որովհետև Չարանցավանում սիրում էին նրան։ Ես մեր քահանային հիմա էլ եմ սիրում, ինքը իմ ընտանիքի բարեկամն է, ես չգիտեմ, Դեր համազասպ։ հարկադրված է այդ երեխեն արել, ինչ արել։ Ամեն դեպքում այդ երեխեն քահանան իմ ընտանիքի անդամ կարամ համարեմ, որովհետև 6 տարի շարունակ, երբ որ ես ողբում եմ լացելով, ինքն է մենակ իմ կողքը կանգնած եղել։ Ես չեմ կարող այդ մարդու արածը ուրանամ։ Ինքը իմ համար կրտսեր եղբայր համարեք։ Ես իրա դեմ ոչինչ չունեմ։ Պատրաստվում եք խոսել հետը կամ խոսել եք մինչ այդ։ Քահանայի, քահանան միշտ է իմ հետ խոսում։ Ինչ է Քահանան բացատրել, մեղք ինչ չունի է երեխեք։ ասել։ Եթե գնացել է սրան, ուրեմն ինքը ստիպված է ելել, որովհետև ես ասում եմ, Այսինքն ես դուք քո վերադասին կլսես, թե չէ։ հարգանքի եմ միշտ Նույնը արժանացել քահանա իմ միշտ քահանայի արգելություն։ կողմից, Այս հարգանքի։ բոլորը վերադասին լսած մարդիկ Մեր են։ քահանան իմ Մեկ էլ համար ես։ կրտսեր աղբեր է։ Սրանից հետո կարա ինքը քահանա չլինի, բայց ինքը իմ Իսկ աղբերն է։ ինչ եք անելու, այցելելու եք, թե սպասելու եք եկեղեցու հետ Սպասել կապված։ մաքրման, մաքրման։ Ո՞ւմ է սպասել։ Չարանցավանի բնակիչ եք, չէ՞ դուք։ Այո։ Ձեր անունը կասեք։ Դա Ասիա Դանելյան։